Aslanzaden Ujan Polad Ժամանակով ծով հարստութենի դեր մարդ մգեղնի Հմա զավակ չունենա Ուր հարստութեն կմսխե վր հեքիմներուն գրբացներուն իդու արինոր օգուտ չենե Հմալ կախկտնա ուր դրնեդուր հաց կժողվե Կնիկ կսես մարդ Էլի դա տեղ ապրել չեղնի Երթանք մալ խարի աշխարհը, որ մզի մարդ չճանչնա։ Գերթան հերու երգիր, գեղմը կբնակրին, կնիկն բոդի գերգու հոգովնա, կտեսնան որ չնկրնա ապրի, ուրանց կթալին թագավորի քաղաք։ Քաղաք մտնել ու կնգացավ բռնել մեկ գեղնի, կկցկվին թագավորի քոշկ ու սարի պատի տակ։ Մարդ, կսե կնիկ, կու արեջ ազատվել ընձի ամոթանքի, իմ ցավերկը մեծնան, ընձի մինակ թող, հևելի ըրհատ ես կազատվիմ։ Մարդ կհերենա, որ կհերենա, իրեք հրիշտակ, կնգա խլխ մտած կդառնան տատ մեր։ Կնիկ կազատվի, կարնին զերեխեն, կպատին մջբարուրին, կդնին մոր կուշտ։ Հրիշտակներ կսին։ Երթլուց արեջ, արեք օրշնինք զերեխեն։ Արջի հրիշտակ կսե, օրշնիմ զերեխեն, որ դարնա արևելոց ու արև պտոց թակավոր։ Մեկել հրիշտակ կսե, օրշնիմ զերեխեն, որ մարդ ադոր չկրնա հաղթե։ Են մեկել հրիշտակ կսե, որ շնիմ զերեխեն, որ դուշմնի թուր չկրնա անդրա ճանցագե։ Կսին կթրնի ներկինք, թագավորի քոշկ ու սարի դրսի դրան ծառեն, զետ օշնիտներ նոր կլսե, կվազե մտ թագավորը մեն բան կսե։ Թակավորի սիրտ կաց-կաց գնգնա, թե էդ նորացին, ուր տղին հնգր պտի կանի, խլես թակավորութեն, կկանչես տղին մամ ու պապ, երեխի կշրով ոսկի գիտա, կխլես տղին, գիտա ուր մարդոց, հրամանք կենե, որ տանին հերու տեղմը սպանին, թակավորի մարդի կտանին, Համա կխխճան, չնսպանի, կթալին մաղարի պես տեղմը գիկան տում։ Երեխեն բախտով կեղնի, ուր ձակ կորուսած էկ արուց մը կմտնա մաղարեն, պտկներ կդնե ընդոր բերան կատգիտա, են խդեր կպահե հարի տղեն ծծեն կկտրի։ Օրերուց օրմը թագավոր ուր մարդոց հետ գերթան էջիր, զետ առոց կտեսնան, գնգնան հետևեն ուրին, առոց կազատվի, թագավորի մարդիկ կմտնան մաղարեն, կտեսնան, հանդե արջու քոթոթի պես տղեմը նստուկ է հոդի, թագավորին կսին, էդլ է հրամանք գիտա, որ տանին քոշկ ու սարեն, դարձուն ուր տղին ընգեր, զանուն կդնին ասլան զադե, չմքի շայիշ կենին, որ առոցն է ընդոր կատ տվի մետ ծուցի։ Թակավորի տղա Յուսուպ աղբոր պես կսիրես տղին, հդիրար կմեծնան կդառնան կոթողկով ջհելներ։ Ժամանակ մգնցնա թակավորի տղեն վրհոտած կհալի ու կմաշի, ինչ հեքիմ կբերին ճար չգտնան։ Մինակ իմաստուն պարավ մը կգտնա ընդոր ճար ու դեղ կսե։ Թակավորի տղեն բութալու է 40 դևեր ու քրոջ հետ, էդ աղջի կեղնի կսաղնա, չեղնի կմիռնի։ Թակավոր գնգնա մջ մտքին ինչ չենե, ինչ չենե, կկանչի ասլան զադե։ Ասլան զադեն գիկա, թակավորին գլուխ գիտա, կկանի, ասլան զադե որդի, կսե թակավոր, կտեսնաս իմ տղի հալ, ինչ
ինչ խդեր ասկար լաշկար գուզիս վերցու։ Գնա քարսում դևերի քրոջբի քու աղբոր համար։ Թակավոր ապրած գսե ասլանզադեն։ Անձի ասկար լաշկար պետք չէ, ես կերթամ Յուսուփի հետ։ Ինչ որ պետք է կենիմ, ասկի մարախման է։ Ասլանզադեն ու Յուսուփ կնգնան ճամպա։ Կերթան, կերթան, կհասնին ամրվենի սարիմը, կտեսնան, ընդրա գլխուց բարակ ծուխմը գելնա, զետ ծուխկը բրնին, կերթան, կհասնին դևերու տուն։ Դևեր հոտ կորնին կզարմանան, էդի մալ էղի, որ ադամ որդին ասերը հոդա, հավք նուր թևով, օծ նուր պորտով, չհասեր է, իմ ալին սիր դերած։ Թուղթ կբանան, գիմնան, որ էգողն ասլան զադեն է, ահուց ձեն չնհանի։ Զտոց կբերին տուն, իրեք օր ու գեշեր քեֆ ուրախութեն կենին, իրեք օր հետև ասլան զադեն կսե։ Էգերիմ աս ձեր քուրտանիմ մզի հարս, մար Յուսուփին։ Դևեր ասքիտ ու մռութ ուրանց կկախին։ Հմա ահուց չնկրնա ճրտուն հանի։ Խոսք գիտան, քրոջ բաժինք կպատրաստին, մինակ կհասկացուն, թե ջուխտ մը ապրճան կպակսի, էն լե դիմու սարի, ձձում հեցնող պարվում ոտն է, պտի բերվի։ Ոն բերե, ոն չբերե, էդի մինակ ասլան զադեն կրնա բերե։ Դևերու միտքն են էր, որ զասլան զադեն կորցուցեն, սորա սպանեն, Я цара դարցուցեն աս Յուսուփ։ Ասլան զադեն թխերթա ապրջներ ձերկ բերե, մենք դառնանք Յուսուփին ու դևերու քրոջ։ Յուսուփն ու նշանած գելնան քոշկու սարի հոդեկ տեսնելու։ Կհասնին հոդիմը դուր փակ, կողպեք վրեն։ Շատ որ կխնդրվի, աղջիկս դուր բանալ գիտա։ Կմտնան ներս, կտեսնան, հանդե մարդ մնստուկ է մեջ գբին։ Ձերք ու հոտք կապուկ, օջխրի մը է ճանդակ աջ դեն, ճանդակ մը ձախ դեն, հարե ճուրին տաշտ մը ջուր, հմա էդ մարդ նա կրնա մի սոտ է, նա կրնա ջուր խմե, մարդ որ ըդոց կտեսնա շատ կխնդրվի կսե, տղա քո արևու սադաթին, բրդուչ մը միս տուր ուդիմ, քիչ մը ջուր բերանիս հովցու, Յուսուփ կխղճա դոր, ազմիս կմոտեցու, ջուր գիտա։ Օր միս կուտե ջուր կխմե, թլմս կկոտրի կդառնա հոտքի, չապալեղ մը կզարկե Յուսուփին, տղի ուշք կերթա, կպատի գետին, զաղջիկ կառնե աչքից կկորի, էդի, էդի ջան փոլատ կեղնի։ Հիրգվան սար ու ձորեն դևեր կդառնան տուն, կտեսնան նա ճամփոլատ, նա քուր, կկատղին, փրփրոտին, գուզին ըս Յուսուփ տեղն ու տեղը սպանին, հմա ձեր չի դան, բակլակենին, որ ասլան զադենի կա, ըդոնք թխմնան հոդի, մենք երթանք մտ ասլան զադեն։ Ասլան զադեն է, կհասնի դիմուսար, կմտնա ձծում հեցնող պարվոտուն։ Կտեսնա հանդե երեխեմը, թևերուց կախու գարկից, կճչա, գիլա, քիչ կմնա սիրտ ուրիմ պատրի։ Կո գլխուն ու արևուն մերնիմ ասլան զադե կսե պարավ, կտեսնա սես երեխի հալ, էդի իմ անխի եղջիր կայրածն է։ Բան ձեր է կախի օրցից չի տամ, մինակ տնու գործեր են իմ, կու աստված թե կսիրիս հիճու, հիճու հեղ մծից տամ կզի մերնիմ ասլան զադե։ Ասլան զադեն կկանի սան պես, բարավ գելնա ընդոր պիջանուն, որ կսխմե ասլան զադեն, չուրի չոքեր կխրվի գետին, մեկ լե որ կսխմե, չուրի գոտկի կապ կերթացած, յա, կսե ասլան զադեն, պարավ գուզե զիս կորցու, վալա, կսե,
Աս ձեր գերկնցուկը բռնե սպարվում ազերուց կթալե գետին, կտոր կտոր կենե կարնե զապրջան գիկամդ Յուսուփ, կտեսնա հանդե տղեն հիվանդ, աղջիկ փախցուցած դևեր մջսուկ ու շիվանին։ Գնկնա ճամպա, շատ կերթա, քիչ կերթա, ինքն ու աստված գինան, կհասնի անծանոտ Էրգրիմը, անծանոտ քաղաք, բարի պարվումը խոնախ կեղնի։ Պարավ նանջախ, անջախ ասբերան կբանա ու կսե, ջուր, ջուր, դու մասի, էդ քաղաք ջրի սով կեղնի, քաղաք մեկ աղբուր ունի, աղբուր չէ կեդմը, հմա ինչ օգուտ, օր ու շաբ, ասկլուղ տրի վրական, շապատ հեղմը ջուր գիտա, էն լե էն վաղթ, եպ կու սաղջիկ մտանի նուրին, օր ու դե, նոր ջուր տա, ասոր լե թակավորի աղջկա դարն է, հանդե կապերին ծարին օրթարին ու շաբի առեջ, ասլան զադեն աստուր կկապե, կերթա վրա աղբրի ական կկանի, քո արևոն մեռնիմ, կդրիչ տղա, կսե թակավորի աղջիկ, օրին քու ջահել կյանք փորձանքի կդնիս, քանի շուտ է հերեցի, ուրոր է հուշապ դուս կելնա, ասկզի կկլու, հերեցի, մեղքիս։ Ասլանզադեն աստուր կքաշե կկանի, մեկ լե կտեսնա հանդե հուշապ նելավ, ըզ մաղարա բերան բացեց, կշեց դեհ ծար, հմա աս հերեղեն թուր գիջու, ըզ գլուղ կպրցու ճանդգից, թութնի պես կմանտրե կթալե դեն, կվազե զաղջիկ կարձգե, աղջիկը սերներ կթատխե մջ արնին, կզարգե ասլան զադե պարեք, քաղա քաղքով կժողվին թագավորի կոշկ ու սարի առեջ, օրիմնան թևան են քաջն ու կդրիչ, աս հուշաբն ասպանող, են կսե յասիմ ասպան է, ես կսե յասիմ ասպան է, հմա թագավորի աղջիկ զդոտ սուտ կբրնե, գիկա պարվու խոնախլե, կկանի պարեք նուրին դե թագավորի աղջիկ, որ չճանչնա, հմա աղջիկ կվազե, կբրնե տղի ձերկ, կբերե թագավորի հոր հարեջ։ Թագավոր հեր, ահա, հուշապ նսպանող ունձի ազատող տղեն, ես ընդոր պարեք հուշաբի արնով դաջերիմ, տես։ Թագավոր կխնդանա, աստղին կտանե քոշկ ու սարեն, պատիվ գիտա, կսե, կդրիչ, ինչ կուզի սորտամ, իմ թագավորութենի կես կզի պեշքեշ, թագավոր ապրած, կսե ասլան զադեն, բան չեմ ուզի, մինակ, մեկ ամսով թագավոր դարնամ մչք ու Էրգրին, թագավոր հուշիկ մգիչ նաուր թախտից, թակ կդնե տղի գլուղ, ասլան զադեն հրիշտակի սածով կդարնա արև պտոց Էրգրի թագավոր։ Նորապսակ թագավոր հրամանք կհանե օր ուր, քաղքներուց ու գեղրանուց, տուն գլուխ մարդմը հելնա դիմու սարերուց զմեշեն կտրե, բալքի ջամփոլադի պալտվելու տեղ գտնան։ Էդ Էրգրի մարդիկ ուրանց քաջ կդրիչ թագավորի հրամանքով մեկ մարդու պես կկանին հոտքի, զմեշեն կտկլոս ցուն։ Ամիս նոր կթամմի, թաղթն ու թակ գիտա թագավորին, խիպիլկի քոլոս կդնե գլուխ, կելնա սարեր կգտնա ջամփոլադի տուն, կտեսնա աս Յուսուփի նշանած, կնստին խորուրդքի, թե իմ ալի մնան, ջամփոլադ ուր հոգին ուր տեղ կպահե, իմ ալ բռնին ասպանինը դոր։ Խուլասա հուսուբի նշանած ջամփոլադի փրուզեն կբանա, թե ըդոր հոգին իրեք ճնճղուգին, խութումը մեջ դրուկ, խութին մեջ տաժի շամփորն է, տաժին վերու ես զամփորու մեջ, առեջ պտի ասպանիս վերու ես, աս տաժին սորա իրեք ճնճղուգներ, էն վաղթ ջամփոլադ նա գիտա, նա կարնե։ Մգա իմ ալ գտնան ազվերու ես։ Անդրա ճարլեկը գտնան
Չմքի ջամփոլադ նախճիգանը սերեր, օր վերույես, գիշեր ցերեկ կզվռնե սարեր, տուն չունի, քուն չունի, մինակ շապատ հեղմա սարերուց գիջնա, ջուր կխմե, էլման կքաշվի սարեր, մինակ էդ վաղտ կրնան, ընդոր տեսնան։ Ասլան զադեն կերթայ դաղ պրի մոտ, տեղմը կպալտրվի, քանի մոր հետև կտեսնա հանդև էրու եզմը, լեզուն իրեք կաստուս, կամուպես եկավ, եկավ չոքավոր ջուր խմե։ Ասլան զադեն կլարե ուր նետ վանեղ ու վերու եզան տեղն ու տեղ կսատ կծու, թրով կպատրե սպոր, կկտրե տաժու գլուղ, կբացե ասխութին, ճնչղուկներուց երկուս կսատ կծու, մինակ մեկ ճնչղուկ կթրնա կերթա մտ ճամփոլադ։ Ասլան զադեն կհասնի, ադոր գլուխլ է օր կկտրե, ճամփոլադ կմերնի։ Ասլան զադեն կվերցու ըս Յուսուպի նշանած գիկա քարսուն դևերու մոտ։ Կտեսնա հանդե Յուսուպ հալ ու մաշե էղի, կղտոտ ու ժբրոտ։ Չմքի գիշեր, ցերեկ, թավլագի ստգեր, աղբ կթափեր։ Դևեր որ կտեսնան ասլան զադեն, գնգնան ինոր հոտք ու ձերկ։ Շատ կխնդրվին, որ ուրանց չսպանե, մեծ պատրաստություն կտեսնան, ուրանց քրոջ ճամպու կդնին։ Ասլան զադեն, Յուսուպ նո աղջի գնգնան ճամպա, գիկան կհասնին իրեք դևերու աշխար։ Մջ բաղջին չադր կզարկին, կուտին, կխմին, կուրախնան, կքնին, առավոտուն աչ կոր կբացին, կտեսնեն հանդե հուշապ օծմը եկի, պատտվերե չադրի բոլոր, ասպոչ բերի դրերը գլխում, կդողոն, ասլան զադեն լեկը վախենա, հուշապ օծ կսե։ Ասլան զադե, հելի, կնա սինամ թագավորին, ասե են որ, որ գյուլ թագուհու պատմութեն, թե գյուլ սինամ ինչ էրեց, սինամ գյուլին ինչ էրեց, արի ընձի խսայր է, թե չէ, կզիլ է, տղին ու աղջկան լ է, կսպանիմ, կնա։ Ասլան զադեն կհեցնա ուրցով եղենձին, գնգնա ճամպա, շատ կերթա, քիչ կերթա, ինքն ու աստված գինան, կհասնի մեծ ծովիմը, ծովեղենձին որ կխրխնջա, ծովեղեն ձիանք կմոտենան, խոստ գիկան որ հնցուն ասլան զադեն, գնցուն, սարիցեն դեն ասլան զադեն հոտքով կերթա, ձի չբանի, կերթա, կերթա կհասնի մեծ ծարիմը, գուզե հովուտակ քիչ մարհաթի, կտեսնա հանդե մեծ օծմը եկի, պատտվերը ծարին, գուզե էլ նա հասնի գլուխ արծվու բնին, ըսցաքեր ուտե, ասլան զադեն կքաշե ստուր, օծուն կտոր կտոր կենե, կթալե դեն, քիչ վախտը մգնցնա, քուն կտանե, կքնի, արծիվն է գիկա, տեսնա, օր բնի չորս բոլոր արուն է, կա չկա ուր ձգերը սպաներին, կթրնա օր կեր կծով քնուկ տղի աչկերն հանե, հմա ձգեր կհասկցուն մամուն, օրը դի է ազատ է մզի օցուց։ Արծիվը նուր թևեր ամփովանու պես կբանա, բաքլակեն է հարի ասլան զադեն քնուց ելնա։ Ասլան զադեն զաչկեր կբանա, կտեսնա արծիվը, ուր վրեն ամփովանի էղի կաներ է, կզարմանա։ Արծիվ կսե, իմ ձգերուն դու ես ազատի հուշաբոցուց, ինչ կուզիս, ասե տամ։ Բան չմուզի, արծիվ, քանի օր ճամպեն դժվարան սար է ու քար, արի, ընձի արկ ու թևերուն հասույի մուզած տեղ, վրի մաչքին, կսե արծիվ, քարսուն օր օրական օջխրի մը դիմակ, գիտա արծվուն, կխլավցու, կուժովցու, կնստի պարեկին, կերթա կհասնի սինամ թագավորի երկիր, քոշկ ու սարի առեջ գիճնա, արծիվ փետուրմը կփոխե, փետուրմը կթողե ասլան զադեի մոտ, կսե, երբ նեղ օր ընգնաս, փետրի ծեր դու կրագին, ես կիկամ կզի կոգնիմ, կսե կթրնա։ Ասլան զադեն կերթա մտ սինամ թագավոր, ուր խնդիրք կսե, աղեք, կսե թագավոր, իմ պատմութեն կենիմ, մինակ քու կյանքի գնով, իմ
պատմութեն իմ քոշկ ու սարի պատերուց դուս չպիտի ելնա։ Օրելավ, ասկու գլուխ կթողի սոդա։ Գնա, տես քանի մարդու գլուխ է մացի։ Խաբուլիս։ Խաբուլի։ Ես, կսե։ Սինամ թակավորնիմ։ Աշխարի զոր ու զորանդեղներուց լե մեծ ու հարուստ։ Իմ ասկար լաշկարին, իմ ծառաներուն, իմ կնգտոց թիվ ու համբրանք չկա։ Իմ կնգտոց մեջ ըմնուց խորոդն ու սիրելին գյուլներ։ Ասլան զադե, իշկե պատեց կախուկ խաֆասին։ Ինոր միջու աղվնեկին, ես կհարցում թխենի պատասխանի դա։ Հայահա, չեյա չե, մալ է, գա, գա, գլուխ տալով պատասխան գիտա աղվնեք։ Իմ արաբուծ յաններուն թիվ ու համբրանք չգեր, ադոած պահող մա պրներենք, աղեք կկերցուցենք, կջերեր, կթիմրեր, համա օր բզոր հալում աշկեղնեն, էդ պլուզեն իմալ իմցա։ Գիշեր մը ձյանք պահողի շորեր հակա կացի, տեսնենք ինչ կնցնա դառնա մեկ լե տեսնա, իմ գյուլ թագուհին սև արաբիմ հետ, արաբ ծառաներ էդևո առեջ, ներս մտան, աս ձյանք թամքեցին հեծան, քշին տեղմը, կերան խմին, քև քաշին, դեռ աղոթրան չրբացվի, տունեկան, հմալ է, Կա, կա, պատասխան գիտա աղվնեք։ Դու մսի, էդ բան որ կենեն, շուտուց կենեն, ես բեխաբարիմ։ Օրերուց օր մե գյուլ թագուհի սպարկավ սև արաբ տղեն բերեց։ Էլ չկրցա տանենք, աստղի գլուխ կդրել տվի, գյուլն էլ կոտղով, պրպրոտավ, ուր ձերքի գավազանով զարկեց, զիս դարձուց էշ, են խդեր, պետ ու ջուր կրեցի են խդեր, օրիմ ջան ու ջանդակ դարձավ յարա պարա։ Չմ գինա խղճած, թե ինչ, գավազան մալե զարկեց, դարձուց զիս պզդիկ շան բոջիմը։ Հացի փշուր ու օսկրի կտորներ կժողվենք, կուտենք կապրենք, հմալ է, կա, կա։ Ժամանակ մը անցավ, օր մը իմ քոշկ ու սարի մեջ աշխատող շարազա կնիկ մը գողցավ գյուլ թագուհու գավազան, զարկեց ընձի, ես էլ ման մարդ դարձա, ես լի զարկի ինոր, դարձավ աղվնեք, թրավ մտավ խաֆաս, հմալ է, կա, կա։ Օր էդ պրուզեն դուս չել նա, թակավոր աչքով կենե, ջալադներ ներսկի կան որ ասլանզադեի գլուխ թրցում։ Ասլանզադեն, խիպիլկի քոլոս կդնե գլխուն աչքից կգորի, արծվու պետրի ծեր օր կվարե արծիվ գիկա, ինոր կհասու ծովապ, ծովուց ծովեղեն ձիանք գելնան, գնցուն ինոր մեկապից մեկել, կհեցնածին կերթա մտ Յուսուփ ու աղջիկ, որ հարի էդ գահ նստուկ են, հուշաբոց ուրանց չորս բոլոր։ Ասլանզադեն կնստի Սինամ թակավորի ու գյուլ թագուհու պատմութեն կենե, դր խսեն չրվեր ջացուցի, հուշաբոց կպատրի, միջեն հուրնի, կրեղեն աղջիկ մը գելնա, հմալ աղջիկ մը, որ լցիս կտղեն կխմվի։ Էդի Սինամ թագավորի ու գյուլ թագուհու աղջիկ կեղնի։ Ասլան զադեն ու Յուսուփ գնկնան ճամպա, գիկան տուն։ Յուսուփ կարնե 40 դևերու քրոջ, ասլան զադեն Սինամ թագավորի աղջկան։ Յոթ օր, յոթ գիշեր հարսնիկ կենին կուտին, կխմին, կուրախնան։ Ինոնք հասան ուրանց մուրազին, դուք լե հասնիկ ձեր մուրազին։ Հերկնքուց իրեք խնձորի չավ, մեկ հեքյատը սողին, երկուս լսողներուն։